Իրականում հարցս հարցումների մասին է։ Նախ պաշտպանության նախարար պարոն Պապիկյանին, պարոն Պապիկյան, հոկտեմբերի 2-ին ձեզ ուղղվել է պատգամավորական հարցում 8 կետից բաղկացած, նվիրված է հերոսական ուղի անցած զինված ուժերի այն զորամասի հետ կապված բազմաթիվ հարցադրումների։ Քանի որ ինքը ամբողջությամբ գաղտնիության տարեր պարունակող է, հարցումից որևէ բան չեմ հրապարակում, բայց հոկտեմբերի 2-ից արդեն անցել է 22 օր, մինչև հիմա պատասխանը չեմ ստացել, նաև պաշտպանության նախարարություն չեմ ստացել գրություն, որ ժամանակ է պահանջում, 30-օրյա ժամկետում կարող եմ պատասխանել։ Անամփեր սպասում եմ այդ հարցերի պատասխանին, որը բազմաթիվ այլ հետո հարցեր կարող է ծնել նաև կառավարության այդ հարց պատասխանին։ Երկրորդ հարցումը, հոկտեմբերի 11-ին ուղղել ենք Ազգային ժողովի պատգամավոր Քրիստինե Վարդանյանի, Արթուր Խաչատրյանի և իմ անունից Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին, նշելով, որ հոկտեմբերի 4-ին արտահերթ նիստին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պատրաստ է հոկտեմբերի 5-ին Գրանադայում կայանալիք հանդիպմանը ստորագրել փաստաթուղթ, մասնավորապես ասելով, իհարկե ցավում ենք, որ հանդիպումը տեղի չունենա, բայց հույս ունենք, որ այն հայեցակարգային փաստաթուղթը, որը դրված է սեղանին, հարմար պահի կստորագրվի, ես պատրաստ եմ ստորագրել այդ պայմանագիրը։ Արդ գործնախարարին դիմել ենք, խնդրելով, ակնկալելով հնարավորություն տա ծանոթանալ այդ փաստաթղթին։ Այսօր քիչ առաջ, մոտ 1 ժամ առաջ արդ գործնախարությունից ստացել ենք մի գրություն, որտեղ ասում է, որ Գրանադայի քարակում այդ հայտարարության տեքստը ամբողջությամբ արտացոլում է ձեր կողմից նշված փաստաթղթի նախատեսված հայտարարության դրույթները։ Պարոն Միրզոյան, հարցումը գրողները շատ լավ հայերենը գիտեն, հայերեն լեզուն գիտեն, մենք չենք ասել, որ ԱԳՆ-ն գնահատի, համապատասխանում է, թե ոչ։ Մենք ասել էինք, որպես ազգային ժողովի պատգամավոր, ովքեր ունեն նաև գաղտնիության թույլտվություն, հնարավորություն ստանան արտաքին գործերի նախարարությունում ձեզ հարմար ձևաչափով ծանոթանալ այն նախագծին, որի մասին այս ամբիոնից հայտարարել էր Նիկոլ Փաշինյանը։ Ակնկալում ենք, որ ի վերջո հնարավորություն կտրվի մեզ ծանոթանալ այդ նախագծին, ինչպես նաև օրերս ձեր տեղակալի ասած Ադրբեջանի ուղարկված նոր առաջարկների։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք պարոն Միրզոյան։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, ասում եք, որ շատ լավ տիրապետում եք հայերեն լեզվին և կարող եք հասկանալ ինչա գրված, ես խորդ կտամ մի հատ էլ վերընթերցել, այդտեղ ասվում է ինչը, ասվում է, որ այդ հայտարությունը, որ վերջնարդյունքում եղել է, ինքը գրեթե ամբողջությամբ, գրեթե նույն ամենայն դեպս մտքերի իմաստով և մոտեցման իմաստով արտացոլվում այն, ինչ նախապես քննարկվել է, ըստ էության, եթե անկեղծ կուզեք, կարող եմ ավելին հեռու գնալ և ասել, արդյունքում հրապարակված, հրճակված, ստորագրված այդ քառակող փաստաթուղթը մեծ հաշվով տարբերվում է նրանից, ինչ ընթացքում քննարկում են միայն նրանով, որ ի վերջո այդտեղ այդ վերջնարդյունք փաստաթղթի ներքևում չեղավ Ադրբեջանի ստորագրություն, այսինքն դա նաև հանգակողմ չի։ Սա է։ Պարոն Միրզոյան, ես դատված մարդ եմ, ամեն բառի արժեքը գիտեմ, գիտեմ նաև այդ բոլոր նյուանսները։ Մենք չենք ասել, բովանդակությունը ինչպիսինն է այդ ռազմավարական փաստաթղթի նախագծի, մենք ասել էինք, ակնկալում ենք հնարավորություն ստանալ արդ գործնախարությունում ծանոթանալ այդ նախագծին, չենք փորձում հասկանալ, համապատասխանում է, թե չի համապատասխանում։ Մեր ակնկալիքը գալ արտաքին գործերի նախարարություն, ինչպես օրինակ ժամանակին եկել եմ, ծանոթացել եմ Ռուսաստանին ուղված Հայաստանի նոտայի հետ։ Այդպես երեք պատգամավոր ցանկություն են հայտնել, ովքեր ունեն գաղտնիության թույլտվություն, գալ արտգործնախարարությունում մեզ ուղակի ցույց տան, ասեն այս նախագիծն է, որը եթե Ալիևը գնար Գրանադա, կարող էր ստորագրվել, որը հետո նաև չենք հրապարակելու համաձայն օրենքին։ Պարոն Մանուկյան, այստեղ գաղտնիության թույլտվություն կամ գաղտնիության աստիճանի թույլտվություն ունենալու կարիք էլ չկա, դա հրապարակային այդ փաստաթուղթը, եթե դուք դրա սևագրերին եք ուզում ծանոթանալ կամ ուզում եք գաք արտաքին գործերի նախարարություն, քավլիցի, ընթացակարգ կա, ամեն ինչ կա, ուղղակի եթե ուզում եք նաև ինձ հանդիպել, այդ գրաֆիկը հասկանաք, ոչ մի խնդիր չկա։ Պարոն Միրզյան, պարոն Մանուկյանը խնդրում է
այն ու ամենայնիվ կազմակերպել այցելությունը, ես կարծում եմ, հա, դե կարծում եմ, իրենք կդիմեն, հնդրում եմ ձեր կողմից էլ ամեն ինչ արվի հաջորդ հարցի համար։